Ով կտա ինձ ամեն ինչի բացատրությունը? Ձեր քավորը լավ կլինի, որ հումորներ չանի, քանի որ նրա սև հումորը մեզ հասու չի։ Բալես, քանի տարեկան կտասես գեղեցկուն, եթե ժամանակին ամուսնանայի, իրաթայ աղջիկ կունենայի։ Չէ, չէ, կատակ եմ անում, ինձնից մեծա, պրոստո ամեն ինչ ոնց թարմ պահպանվել է։ Քավոր, ես քո տարածքն ա ու դու կարող ես էստեղ անել ինչ ուզում ես։ Ես սպասիր, մեր խոսակցությունը չի ավարտվել։ Իսկ ես ավարտեցի։ Լավ չի, ինչեր եք ձեզ թույլ տալիս ուրիշների ներկայությամբ։ Դերասանություն մի արա, հա, ես քեզ պեսներին 10 մատից պես ճանաչում եմ։ Տղկիրա, ինչի ասեցիք, որ տանոնին որդին ա։ Ինչի այդպես չի։ Ոչ, եթե դու Անժելն ես, ուրեմն տանոն էլ քո որդին ա։ Դսի կարողա դու ինձ խաբեցիր, կարողա դու Անժելը չես։ Գիտեք ինչ, ձեր նման անպատասխանատուների հետ ցանկություն չունեմ գործ ունենալու։ Իսկ դու ինձ մոտ խելագարի տպավորություն ես թողնում։ Պատկերացնում ես վիճակը, եկեք Անգելա դեմս ու ինձ ասում ես դու իմ տղեն ես։ Դու էլ հավատացիր։ Չէ, հա, չես հասկանում ինչ ա կատարել, տանո գնացել թռելա դեմքին, այն էլ իրան փրկություն ա գցել, եկել ասում ես դու իմ տղեն ես։ Բայց դա իրան ինչո՞ւ պետք է փրկի։ Դու ես իր տղեն, ոչ թե տանոն։ Ես շատ գիտեմ, երևի մտածում ա դեռ կարա մեր միջոցով կառավարի տանոին, հույսեր ունի։ Դու հերքում ես այն ամեն ինչը, ընդհանրապես, որ դու իր տղեն կարաս լինես։ Ոչ թե հերքում եմ, այլ ընդհանրապես, ես եթե դաժե ինքը իմ հերն էլ ա, ես չեմ ճանաչում իրան որպես հայր։ Ու բաբշե ինքը ու իր անգերեն Բալայանը եկան մտան մեր կյանք, ու մեր կյանքը գլխի վայր այսեն ճուր եկա։ Ու մեզ ընկերներից էլ դարձրին իրար թշնամի։ Լրիվ համաձայն եմ քո։ Ու եթե համաձայն ես, պետք է հեսա դրանց սաղին հանենք մեր կյանքից, որ գոնե ինչ որ որոշ ժամանակ հետո գոնե կարողանանք մի քիչ ավակել իրար վրա մեր ընտանիքը։ Մեր առաջվա հարաբերությունները լրիվ դերեցիք։ Դու քեզ լավ չպահեցիր, Ֆրանկ։ Մի փչացրու քո մասին ունեցած կարծիքս, մի փչացրու։ Հիմա դու ինձ լսիք, հա, որ մինչև վերջ դու մի փչացրային կարծիքը, որ ունեն քո մասին։ Ապերախտություն մի արա, վերևն աստված կա։ Աստծո մասին հիշեիր այն ժամանակ, երբ որ անտեր երեխեքին վերցեցիր, կնքեցիր ու սկսեցիր օգտագործելը։ Լսի այս զիզիկ, դու ավշե սուսկաց ես, ես կտամսեց կալխի։ Դու ենքան վատն ես, որ աստված քեզ համար դաժե ծնող չգտավ։ Լավ կլիներ, որ իմ ընկերներն էին բախտին արժանանային, քան քո ու մեկ էդ Բալայանի նման ծնողներ ունենային։ Լավ, վիճակ, մի երկարացա, արի գնաց։ Ապերախտ քրտիշներ։